Բելարուսի մայրաքաղաք Մինսկում ԱՊՀ մասնակից պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին հայկական կողմից մասնակցում էր Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը։ Լրատվամիջոցները հայտնեցին, որ Արարատ Միրզոյանը հրաժարվել է մասնակցել ԱՊՀ մասնակից պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Նիստից հետո Ռուսաստանի արտաքին գործերի նախարարն է հանդիպել լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Լավրովը հայտնել է, թե Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցները գտնվում են հսկայական ճնշման տակ։ Լավրովի ձևակերպամբ, սակայն, նրանք հավատարիմ են ընդհանուր արժեքներին և սկզբունքներին, որոնց վրա հիմնված են Լավրովի ձևակերպամբ ինտեգրացիոն կառույցները՝ ԵԱՏՄ-ն, ԱՊՀ-ն և ՀԱՊԿ-ը։ Միացյալ Նահանգները ու նրա արբանյակները փորձում են խաթարել Ռուսաստանի աջակցությամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացումը։ Նրանք փորձում են ներխուժել հետխորհրդային տարածքի բոլոր շրջանները, խանգարել Հարավային Կովկասում իրավիճակի կայունացման գործընթացին և ցանկանում են թույլ չտալ Հայաստանի և Ադրբեջանի միջև Ռուսաստանի աջակցությամբ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացումը։ Также пытаются внедряться в Центральную Азию активно. Լավրովը հայտնել է, որ ԱՄՆ-ն ակտիվ է նաև Կենտրոնական Ասիայում, որտեղ ըստ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի Ռուսաստանի դեմ ուղղված տարբեր ձևաչափեր են ստեղծվում։ Լավրովը համոզված է, սակայն, որ ռազմավարական առումով արևմտյան գիծը դատապարտված է ձախողման։ Մինսկում էր նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Այդ երկրի արտաքին գերատեսչության ղեկավարը հայտնել է, որ Լաչինը, հայկական Բերձորը, կարող է ստանալ ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի կարգավիճակ։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոևո Կլարի խոսնակ Անրի Դուկենն է հայտարարել, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղություն հաստատելու համար անհրաժեշտ բոլոր տարերը կան։ Դուկենը հայտնել է, թե իրենք մշտական կապի մեջ են կողմերի հետ և կարծում են, որ մի քանի տարվա բանակցություններից և քննարկումներից հետո, այդ թվում Շառլ Միշելի աջակցությամբ, կայունության հասնելու պայմաններ են ստեղծվել։ Տոևո Կլարի խոսնակը հայտնել է նաև, որ Եվրամիությունը ողջունում է այն փաստը, որ Երևանը և Բաքուն պարբերաբար փոխանակում են Խաղության պայմանագրի տեքստի վերաբերյալ առաջարկները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։